Ողջույն։ Վաղը Երևանում տեղի են ունենալու հապ մի քանի նիստեր։ Այդ տարիտով Հայաստան են գալիս անդամ երկրների ղեկավարներն ու նախարարներ։ Այդ բոլոր պատվիրակություններից Ղազախստան, Ղրղստան, Բելարուս, Տաջիկստան, Ռուսաստան, բնականաբար ամենասպասվածը Ռուսաստանի Դաշնության նախագահի այցն է։ Հայաստանում պարզվում է բազմաթիվ են քաղաքացիական ու քաղաքական խմբերի թիվը, որ ցանկություն ունեն ակցիա անելու Ռուսաստանի Դաշնության նախագահի այցի կապակցությամբ, թե բողոքի ցույցեր, թե աջակցության ցույցեր։ Կարծում եմ նորմալ է, բայց առաջ չընկնեմ, դրա մասին չէ ասելիքս։ Ովքեր են ուզում բողոքի ակցիաներ անել։ Այսօր կոմունիստների հերթներ, աջակցության ակցիաներ։ Ակցիա անելու մեծ ցանկություն ունեն հայտնի սորոսականներն ու արևմտամետները, Ուկրաինայի դարդով տապակվողները, Լարսում մնացած բեռնատարների վարորդները, արտահանողները, գերիների հարազատները, ռուսական խաղապահների աջակիցները, հապկին մասնակցությանը դեմ գտնվողները, սահմանամերձ բնակավայրերի թուրքի կրակի տակ ապրող քաղաքացիները եւ այլն։ Մի մասը տրամաբանված է, մի մասը ավելի շուտ անտրամաբանական, մի մասը արդարացի դժգոհություն ունի, մի մասի հասցեատերը այլ մարդ է, մի մասի ի աջակցություն է, մյուսը բողոքի, խառն է։ Կան մարդիկ, որ կուզենային ակցիա անել, իհարկե, որովհետև հակառուս են գաղափարով, բայց չեն անի, որովհետև բարձր պաշտոնյա են, նախարար, անվտանգության խորհրդի քարտուղար, ազգային ժողովի նախագահ, փոխնախագահ, հատուկ դեսպան եւ այլն։ Ակցիա են անելու բեռնատարների վարորդները։ Մարդիկ ուզում են ընդամենը, որ կարողանան բեռներ անցկացնել Վրաստանից Ռուսաստան, իրացնեն ապրեն։ Գերիների հարազատներն ասում են. Ռուսաստան, օգնիր բերենք մեր տղերքին, 2 տարից ավելի է գերի են։ Հայաստանի իշխանություն ասում է Ադրբեջանից ուզեք։ Իրենց ակցիայի իմաստը հասկանում եմ։ Կան նաև այս ընթացքում Ռուսաստանի նկատմամբ ձևավորված արդարացի պահանջներ ու դժգոհություններ, որոնք եւս հասկանում եմ։ Սկսած նրանից, որ Հայաստանում կալանավորվում են Ռուսաստանի Դաշնության քաղաքացի հայեր, որոնք մասնակցում են բողոքի ցույցերի ու Ռուսաստանը անտարբեր է։ Բայց կան ակցիա անողներ, որոնց իմաստը չեմ հասկանում։ Ավելի շատ իրենց արածը հակահայկական ակցիայի տպավորություն է թողնում, քան հակառուսականի։ Օրինակ, Ուկրաինայի հարցով բողոքի ցույց անելը ավելի շատ հակահայկական չէ, քան հակառուսական։ Թեկուզ հենց այն բանից հետո, երբ պարզ դարձավ, որ այդ երկիրը գրեթե նույն կերպ տոնում էր Ադրբեջանի հաղթանակը 44-օրյա պատերազմում, ամբողջ Կիևը լցված էր Ղարաբաղ-Ադրբեջանը պաստառներով։ Հիմա իրենց ինչը պաշտպանենք, ում բողոքեմ, ինչի բողոքեմ։ Այդ բողոքը հայ կողմից չեմ հասկանում։ Ես օրինակ վստահ եմ, որ ընդդեմ ռուսական ռազմաբազաների բողոքի ակցիան ոչ թե հակառուսական է, այլ հակահայկական։ Այսօր Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը ոչ թե հայ զինվորն է, ինչպես միշտ է եղել, այլ օրինակ ռուսական ռազմաբազան։ Ցավալի է, բայց այս իշխանությունն է հասցրել այդ վիճակին։ Վաղը ռազմաբազան հանեց, ընդամենը մեկ որոշման հարց է թուրքերի ու ադրբեջանցիների Հայաստան մտնելը։ Ոչ Խզմալյանն է զենքը վերցնելու գնա Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ սահմանը պահի, ոչ էլ Արամ Զավենիչը, տո ոչ էլ իրենց գովերքած հավաքական արևմուտքն է զենքով գալու, հենա Ուկրաինան մեզ օրինակ։ Հապկից դուրս գալու կոչանողները ռազմաբազան հանելու պահանջ ներկայացնողների պես բան չեն առաջարկում, ասենք դուրս եկար հապկից, հետո… Չէ, խնդիրը նա չէ, որ մեկն ասում է, թե մի հրաշք կազմակերպություն է։ Խոսքը նրա մասին է, որ դուրս եկանք, լսեցինք Խզմալյանին, Վազգենի անարժան աղբորը, դուրս եկանք, հետո ուր ենք մտնում։ Ում հետ ենք ռազմական դաշինք կազմում, ում ենք մենք պետք։ Մի հատ հասկանանք, նոր դուրս գանք։ Խնդիրը իմ կարծիքով ոչ թե դուրս գալու կամ այլ տեղ մտնելու մեջ է, այլ որևէ կառույցում ճիշտ աշխատելու մեջ է։ Այն, որ Ալիևը 3 հայտարարում էր, թե մենք հապկում ավելի շատ դաշնակից ունենք, քան Հայաստանը, դա մեր իշխանության պատճառով է, ոչ թե հապկի։ Կամ չեմ հասկանում ԵՏՄ-ից դուրս գալու պահանջները։ Օրինակ Պուտինի առաջ, դեսպանատան առաջ, ռազմաբազայի առաջ ցույց անելու փոխարեն կարող եք ցույց անել ուղիղ Գազպրոմի դիմաց, պահանջել, որ մենք էլ Եվրոպայի չափ վճարենք գազի համար։ Պահանջենք, թող այլևս ծորեն չմտակարարեն։ Ջերմուկով յոլա կգնանք, եթե իհարկե թշնամուն չհանձնեն։
կամ պահանջեք, որ միգրանտներին արտագնա աշխատանքի մեկնողներին դեպորտանեն։ Անտրամաբանական է, չէ՞։ Բայց սա նույն տրամաբանությունն ունի, ինչ իրենց ակցիաները ռազմաբազան դուրս բերելու պահանջով։ Կրկնում եմ, դեռ հարց է, այս ակցիաները Հայաստանի իշխանության քայլերը ավելի շատ հակառուսական են, թե հակահայկական։ Օրինակ Զատուլինի մուտքը արգելելը հակառուսական էր, թե հակահայկական։ Սա ազդակել մեր բոլոր բարեկամներին, որ Հայաստանի օգտին խոսելն ու գործելը վտանգավոր է։ Յուրի Խաչատուրովին հապ գլխավոր քարտուղարի պաշտոնից հետ կանչելը, վրան քրեական գործ հարուցելը հակահապկական էր, հակառուսական էր, թե հակահայկական։ Այդ օրվանից հենց այդ կառույցը ու հենց այդ պատճառով անլրջացել է։ Նիկոլ Փաշինյանի կողմից իր իսկ ընտանեկան թերթում Հավաստի աղբյուրի անվան տակ ռուսների դեմ ինչ ասես գրելը հակառուսական է, թե հակահայկական։ Որ Նիկոլ ասում է, փողը տվել են, բայց զենքը խափում են, չեն տալիս, իսկ իր թերթում էլի Հավաստի աղբյուրի տակ գրում է, թե խոսքը Ռուսաստանի մասին է, հստակ իմանալով, որ զենքի հիմնական մատակարարը Ռուսաստանն է։ Հիմա սա հակառուսական քայլի ավելի շատ, թե հակահայկական։ Ես չեմ պատրաստվում հիմա գովեմ կամ պաշտպանեմ ռուսական պետությունը կամ իշխանությունը։ Ընդհանրապես ես այլ հարցեր եմ տալիս, որոնք այս օրերին գրեթե չեմ տեսնում։ Այ մարդ, բան ունես ասելու։ Գնում ես, տեսնում ես, երեսներին ասա, մունաթարի, հետները չես ուզում աշխատես, մի աշխատի, դուրս արի։ Բայց եթե գնում են տեղ, մի բան ես ասում, հետ ես գալիս ակցիաներ կազմակերպում, իբր բացահայտող հոդվածներ գրում, ավելորդ ու անիմաստ տրամադրություններ գեներացնում, դրանով մեր երկրին ու ժողովրդին ես դնում վտանգի տակ։ Մեր ժողովուրդը շատ բան հասկանում է, շատ բան էլ չի հասկանում։ Էլ չեմ ասում, թե ինչպես է թակարդն ընկնում ձեր մանիպուլատիվ տեղեկությունների արդյունքում։ Լավ, եկեք հասկանանք, այդ ակցիաների մեծամասնության հասցեատերը արդյոք Ռուսաստանն է։ Վստահ եմ, որ ոչ։ Բացատրեմ, պատկերավոր բացատրեմ։ Պուտինը կարող է, ասենք, մի հատ ուղեր ցղել բեռնատարների վարորդներին, գերիների հարազատներին, սորոսականներին, արևմտամետներին ու մնացած բոլորին ու ասել. «Ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ 2021 թվականի հունիսի 21-ին, որ գնացել եք ընտրության, քվեաթերթիկում իմ կամ Միացյալ Ռուսաստան կուսակցության անունը եղել է, 54% ձայն ես կամ իմ կուսակցությունն է տարել, ընտրել եք ձեր Նիկոլ Փաշինյանին, պահանջեք իրենից, գերիներին բերելու, բեռնատարները թողնելու, եթե կուզեք ռազմաբազաները հանելու, հապկից ու ետմից դուրս գալու հարցերին պատասխանողը ևս ձեր իշխանությունն է»։ Ավելին, սորոսականները այս իշխանության լուրջ փայատեր են, ազգային ժողովում, կառավարությունում լուրջ թիմ ունեն, հանդիպում են Փաշինյանին, քննարկումներ են անում, այս հարցերի պատասխանները իրենցից էլ պահանջեք, իրենից էլ պահանջեք։ Ինչ եք ակցիանում։ Կարճ ասած, այս բոլոր ակցիաները փաստում են մեկ բան. Հայաստանում իշխանությունը զուտ ֆորմալ է, ունի արտոնություններ, իրավունքներ, լիազորություն և այլն, բայց այդ պատասխանատվություն չի կրում, չի զբաղվում, ժողովրդի լեզվով ասած, հարցեր չի լուծում, միայն օգտվում է։ Ինչ որ իմաստով, սակայն, հասկանում եմ բողոքողներին, չկա քաղաքացիների խումբ, որ այս իշխանության հետ հույս է կապում, խնդիր ունենալու դեպքում։ Սպասելիքները անգամ Պուտինից են, բա հո Նիկոլից չեն լինելու։